Օգոստոսի 12-ի երեկոյան ոստիկանության Սյունիքի մարզային վարչության Սիսյանի և Գորիսի բաժինների ծառայողները, ինչպես և Սյունիքի մարզը սպասարկող ճանապարհային ոստիկաններն ուժեղացված ծառայություն են իրականացրել Սիսյանի բաժնի սպասարկման տարածքում։ Արդյունքում պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 11 ավտոմեքենա, որոնցից մեկի բեռնախցիկում սայգատեսակի հրազեն կար, լիցքավորված 7.62 մմ տրամաչափի 42-ատ մարտական փամփուշտով։ Հայտնաբերվել են նաև հրացան մահակներ, մեքենան ոչ-թափ վիճակում վարող 3, առանց վարորդական իրավունքի վկայականի 3 անձ։ Ընդհանուր առմամբ կազմվել է վարչական իրավախախտման 41 արձանագրություն։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։